Sonoran sens de raiz dusa dusa taso plusa plusa chapu pulsa topa. Sonoran sens de raiz dusa dusa taso plusa plusa chapu pulsa topa. Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ։ Նորից եկել ենք մեր նոր հումորներով ու նոր ոգով ոգեշնչված։ Արդեն կաշխատենք մեր նույն գրաֆիկով, ամեն երկու շաբթի եւ ամեն ուրբաթորերին կլինեն նոր հումորներ։ Խնդրում ենք ավելի ռիթմով բաժանորդագրվել ալիքին ու կարճ ժամանակում հասցնել ալիքը բարձր ռեյտինգային մակարդակի։ Իհարկե դժվար է նորից զրոյից սկսել ամեն ինչը, բայց մենք հավատացեք, որ ջանք ու երանգ չենք խնայում, որպեսզի բարձր պահենք ձեր տրամադրությունը։ Մեզնից հասնում է ձեզ ուրախացնելը, իսկ ձեզանից էլ հասնում է դիտելը, բաժանորդագրվելու կարծիքներ արտահայտելը։ Գնացինք առաջ։ Բոլորին բարի դիտում մեր նոր եթերաշրջանում։ Արա բելո, դու գիտես կանանիքի մոտ խիա պրոշե երկու զույգ, այսինքն արա վերևի մի զույգ է նրա համարա, որ մեզի ներվային ասնեն, ներքևի մի զույգն էլ նրա համարա, որ մեզ հանգստացնեն։ Դու կարաս ասես կնոջ մոտ ինչն է, երբ որ այդ երկու հատը օդից կախված ալնում, ինքը կարա հաղիանա։ Այ ինչ իմանամ, ախպեր ինչն է։ Ոտեր ապե։ Ասում է կնոջ կրսքերին երկար նայելը երկարացնում է տղամարդու բանը, կյանքը։ Արա դիշերվա կեսին էս մարդը ոբշը մլնում կայնում է կարավաթի մեջ ու սկսում է թռվռալ, ես կնիկ ասում եմ դժվել ես, ի՞նչ ես անում, ասում եմ թող արևանները մտածեն ու զարմանան, թե ոնց եմ քեզի քունում, առա մոտ ես կնիկը էլ նմա դատար կամանը դնում է ձեռու գթալով սկսում է խփել ես ամանին, ասում եմ արդեն լմս ի՞նչ ես դժվել ես, ի՞նչ ես անում, ասում եմ թող արևանները իմանան, լսեն մտածեն, թե ի՞նչ համով ճաշեր եմ եփում կոմար։ Այս մարդը մտնում է տուն, ոբշմ տենում է աղբերս, կնիկը տգլոր, կապած է կռավաթին, դերան են խնձորիկը դրած, ես շատ գիտեմ ինչ վիճակ, սենց այլանդակ վիճակ էլի, տենում է յոբրին, են միսյանը տրիմոյից կապած, կլիրը սստորած, վրիս թելա կապած, տակն է թակարթա դրած, նայմ նայմ ասությանց, առա ձեզի իմաստր չուներ ծածասնել, ասնել այսենցը մնացեք։ Ես կնիկն ասում է կյանքս, ասում է ջան, ասում է կյանքս, ասում է ջան, ասում է դեսուս մենա բան եմ ասում կյանքս, սարքիր դժողք։ Ես գիշերվա կեսին մարդը կնգան քնից անում, ասում է ինչ էլ, ասում է վեգալ ես ասկով ենը խմի գլխացավի դեղը, ասում է բայց իմ գլուխը չի ցավում, չեմ ուզում դեխնեմ, ասում է դե բրնավար, որ գլուխը չի ցավում ֆրակուն եմ։ Այս առավոտը մարդը կնգան ասում է, այ կնիկ, ասում է, այս խախտումներիս համար ոբշմ կանչել են հարկային, չգիտեմ ինչ շոր հակնեմ գնամ, ասում է, մտածում եմ թանգանոս կոստյումս հակնեմ, կմտածեն հաբրգած եմ էլի, հարուստեմ ոբշմ կդնեմ վզիս էլի, ասում է, երևի քյասիբի պես հակնեմ եմ գնամ, երևի մեղքները կգամ էլի, այս կնիկը խռում ասում է, մեր հարսանիքից առաջ, մի օր առաջ, մորս հարցեցի ասի մամ, գիշերը ինչ հակնեմ, այդ սեքսո տռուսիկ դիպչիկ բան, ինչ հակնեմ, ասաց աղջիկ ջան, սաղ մեկա, ինչ ուզում ես հակի, մեկա նույն ձևի քունելու են։ Այս մարդը հեշով ես իմ ուրպտի էթա, ոպշում ես էշը չի էթում, որ չի էթում աղպիր, որա ինչ անումա, պլետումա, ինչ անումա, ես էշը չի էթում, որ չի էթում, ասմը կնիկը լեն մրու բիբարիս բեր մի քիչ, սկնիկը վերցում ամանով մրու բիբարը բերում ասիս մատը կոխում ես մրու բիբարի մեջ, կսում ես էշի որին, ես էշը ծոցոցրածս կսում էթա, էթում ես գյանդեն վրից ընգնում, ասմը կնիկը լեն մրու բիբարը բեր, ասմը մի չեի որի կսեմ, էթամ ասնեմ էշին նստեմ ոպշը, վերցում կսում է որից ակի ֆռումա սաղ գյուղի մեջ մի երկու կրուկ ֆռումա, գալիս է տուն ասմը կնիկը էշը գա բրնի, ես էլեմ երկու կրուկ եք ֆռա։ Ես մարդը գալիս է տուն, ոբշմ կնգան ասում է, կնիկ ուզում եմ ականջիցը քունեմ, ասում է գժվել ես, ոնց ականջիցս քունես, ասում է կխլանամ, ասում է միջև էսօր ոչ ես լալացը չես է խլնա։ Ես մարդու կնիկ լրված են ելնում, ես կնիկը մարդուն ասում է, գիտես իմ կյանքում երկու հատ իսկական տղամարդ է եղել։ Մարդը սս թարս-թարս նայում ասում է, այդ երկրորդը բաղովա որ, ասում է արա դուսկի առաջին ինչ ես ճանաչում։ Արա մի հատ տղա մի հատ աղջկա վրա բեսամ տաշկա ունենում, ուզում ես սրան քունացնեն, էլի էթում կայնում է կողը ասում է, լավ չի լինելու, ես գիտեմ լավ չի լինելու, լավ չի լինելու, ես աղջիկը դավադի տալնամ, ասում է ինչ է լավ չի լինելու, ասում է դա լավ չի լինելու, էլ լավ չի ստացվելու, ասում է բայց ինչ լավ չի ստացվելու, լասա տենա, ասում է նայ, ես քեզ իմի ուզում եմ քունեմ, աշկ ունեմ վրա, ասում է ամի քեզնից ուզելու եմ, դու չտաս, եթե լես մարդուտ ասես, մարդուտ գալու է անձի տենա, իրար տպենք, մեկն ու մեկս են մեկին սպանի, մեկս է թե լույա
Latvia and Nick Nerna, you are a Takori. It does love children, or a man comes to Kuna person a melly. Alavosham, Martukaniki got its horseman, a smart dish, but a small or a duke sink checker, so my canonic at a king checker, asma. Any Taverina small make for a sank shelver hackle, duke less sack shelver hackle. As my past only was, I think duke less sack past only gunner. As mask setting to hell, duke less setting to hell, sank caputal, duke less sack caputal, sank a sonnel, sack duke a tunnel. Small of me at Kalida Manats and Vernetus were menag merna, menag mera, scanica farmers. Ah. Two tensel chimats and worried Kalinella Mera, smile and make chill neck and get Kalida Warner at a cohelo. I make it to my boots, Kunelo, Ocean, Kunum, Kunumas, the Met Parsonello Paha, Kalida Patsitanum, a palm of Renus, my viper inch top is Palmayan, my viper roasting inch top is Palmayan, my park rival inch top is Palmayan, my pole inch top is a chas, my Gershmatri Kawagi, this Kalinka head cushion. Ale smart to kanik vobshem uzmem sex anem prosto tuna besam pokral merexe kshat enellum chgiden vons anem smart as smart en kas dirutenk asma shut kutenk kelenk erexe ketomena natsuten men kapovelnek mitas lo perkezi kuna ale vobshem smart to top of getlu maut un persona mahelma asma yeskera khailma yan eskenik bartuma manayan asma lave tures sheka velchem uzmuten enluma yan es chorten asma letam dios denem tena mesul genatsin mama nu papan etum tenuma here more khunuma vazelov gali asma smayere khik sagat kutek michev verch ov michev verch kera papan barnum khunuma ares kanik gali martun asma lasi ay mart vor do eres et therashum es et dzhvar therash pogtegere vonts es therashum smad lezus denum takits urtsenum em therashum em eli smakyank es kala gaz bagnik miat etenk puts es therashenk iraret Ara mi atchal gandon martal, vobshem debilo teli. Ora si gali sa vobshem tun, chogma bavnik iz zena gali. Ora matnuma bavnik tenuma vobshem. Kanika yo bryad van nimesh larvatsen. Sma chas ketsa esin chekanam. Is kanika sma lasi es ko imatsatsa chi vobshem. Sma astat esin imatsatsa chi, sma ha astat ko imatsatsa chi. Sma den tangano champun stumotes, ora arkhainelam. Ora sma bachem asum astat ko imatsatsa chi. Are smart matnamatun tenuma vobshem kaniki ireki obrneri et larvats es mi obratsats nma kananen nek vorritsakunum en nek patsitsakunum nek pulsus gzhvas naym asma le chjogi maras chogele kara kanika starayinika zeremar kanika martun asma zibila avak fela tar thapi smai kanik lavele mataga martu gorza sele asma dyansi spalli galisa asma lavele zibili tega satena minchamanam Esmeka vobshem angenerin avkum tanum atun, kanika berum segan aktsum, utum pchamum en kefen anum, ashkovunka vaskis numa asma eli ber. Aresi berum tharmas numa segana ashkovunka vanum asma eli ber. Mi irek chorsankam es kanik gyozerov zerov asma yrodzel chka el banchka utelu khamelu. Asma ber kanika, asma mucho ber emeli sas zerov oto ban mekesan sam. Totaga ki kurtke kaber tollen siktirellen etan. Alles neki martu mahamer zalum vobshem kangana smakani yes mernelu emetam asmanzi chi davachan eseli khntrum em asman imatsatseri khani ankam davachanit etkan krok frralu em vobshem dagagis mech ara vobshem mernu metum atanum thagum en jamanakansnum ban yeka jamanakansnum shmoris miores kanik voroshum eta gerezmaner eli martu gerezmanin eta etum martu gerezmane managali managali chi karum ketneli etum es gerezmani pavakim otasma karogai manak rafiki gerezmane vor komna asma vor rafiki etes kurjan vinci ya tero rafiki Mikhos Kovestana chenk moranum bajan ortagervel u chenk moranum sekhmel like ajogutyun mishnor andipum